Երեք օրյա Ժնևում կայացել են Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների բանակցությունները։ Նախորդին Հայաստանի վարչապետը ասել էր, թե Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները պաշտոնապես սկսելու են խաղաղության պայմանագրի տեքստի քննարկումները։ Գիշերվա հանդիպումն ըստ էության առաջին նման քննարկումներն էր։ Հանդիպումից հետո Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը հայտարարեց, Միրզոյանը վերահաստատել է հայկական կողմի դիրքորոշումը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ադրբեջանական զորքերի դուրս բերման եւ բոլոր հայ